Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco 4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gateway-ն։ Օգոստոսի 16-ին ժամը 2:40-ի սահմաններում Էջմիածին բժշկական կենտրոնից հայտնել են, որ աշտարակ քաղաքի Երևան Սիթիի դիմաց անհայտ անձի կողմից դանակով հարված հասցնելու հետևանքով իրենց մոտ բուժօգնության է դիմել մի քաղաքացի։ Հիվանդանոց մեկնած ոստիկանները պարզել են, որ բուժօգնության տեղափոխված քաղաքացին Լոռու մարզի բնակիչ 20-ամյա Վազգենն է։ Պարզվել է, որ նույն օրը ժամը 1:30-ի սահմաններում աշտարակ քաղաքի Տիգրան Մեծի փողոցում գործող Երևան Սիթի սուպերմարկետի մոտ անհայտ անձն անհիմն վիճաբանել է Վազգենի հետ, որի ժամանակ իր մոտ եղած կտրող ծակող գործիքով մեկ անգամ հարվածել է նրան, պատճառելով վերոնշված մարմնակամենացվածքը։ Հանցանքը կատարել է Արագոծոտնի մարզի բնակիչ 23-ամյա Կիրակոսը, ով նույն օրը ժամը 5-ի սահմաններում աշտարակի Տիգրան Մեծի փողոցից անմիջական ծակած հիմնավոր կասկածանքի հիման վրա ձերբակալվել է։ Օգոստոսի 21-ին ժամը 1:25-ին Էրեբունու բաժին է զանգահարել Սոնյա Աջեյը և հայտնել, որ իրեն է մոտեցել ազգությամբ հնդիկներ, ովքեր բացատրել են, որ խաղաղ Դոնի փողոցի 27 հասցեում իրենց վրա դանակով հարձակվել են և ցույց է տվել մարմնի վրա դանակից վնասված կստացած հետքեր։ Ժամը 2:15-ի սահմաններում ոստիկանության Էրեբունու բաժին է զանգահարել մի քաղաքացի և հայտնել, որ խաղաղ Դոնի փողոցում տեղի ունեցած կռվի ժամանակ դանակահարել են իր ազգությամբ հնդիկ ամուսնու եղբորը։ Քիչ անց ոստիկանության Էրեբունու բաժին են զանգահարել Էրեբունի բժշկական կենտրոնից ու հայտնել, որ խաղաղ Դոնի փողոցի 27 հասցեից դանակահարության հետևանքով շտապօգնությունը իրենց մոտ է տեղափոխել Սինգ Բանջթի Բիհանջուտին։ Պարզվել է, որ ժամը 1-ի սահմաններում խաղաղ Դոնի փողոցի 27/4 հասցեում գտնվող հոսթելում Հնդկաստանի քաղաքացիներ 29-ամյա Հարդիներ Սինգխը, 28-ամյա Գովիդ Կումարը և նրանց ընկերները վիճաբանել են 20-ամյա Աջայ Ռաջպուտինի, Բանջթի Բլինհաջուտինի և 34-ամյա Սոնյա Ռաջպուրի հետ, որի ընթացքում Գովիդ Կումարը ոցային դանակով հարվածներ է հասցրել Ռաջպուրին, պատճառելով քերծվածքի տեսքով մարմնական վնասվածքներ, իսկ Բանջթլիթ Բլինջհաջուտին եկել խոհանոց փորձել վերցնել դանակը Քումարի ձեռքից, ինչի հետևանքով մարմնական վնասվածքներ է ստացել ձեռքի հատվածում, իսկ վիճաբանության ժամանակ Սինգխը, Կումարը և նրանց ընկերները հարվածներ են հասցրել Ռաջպուրին, պատճառելով ֆիզիկական ցավ։ Օգոստոսի 22-ին ժամը 19:15-ին Սևան բժշկական կենտրոնից հայտնել են, որ կտրած վերքով 56-ամյա տղամարդ է տեղափոխվել բուժօգնության։ Մինչ հիվանդանոցային ահազանգը մարզի պարեկներն էին հայտնել, որ ծառայություն կատարելիս Սևանի թերակղզու լողափնյա տարածքներից մեկում նկատել են մի խումբ քաղաքացիների, որոնք վիճաբանում են։ Պարեկներին երիտասարդներից մեկը հայտնել է, որ վիճաբանության մասնակից սևանցի երիտասարդ դանակով հարվածել է իրեն։ Սևան քաղաքի բնակիչ 22-ամյա երիտասարդին պարեկները ձերբակալել են։ Օգոստոսի 22-ին ժամը 16:55-ի սահմաններում Երևանի բնակիչ 38-ամյա Գեորգի Ապրիամովը իր վարած Hyundai Sonata մակնիշի ավտոմեքենայով Շոպրոնի փողոցում TV 77 հասցեի մոտ բախվել է կայանված Opel մակնիշի ավտոմեքենային։ Ապրիամովը պարեկներին հայտնել է, որ իր ինքնազգացողությունը վատացել է, ինչի պատճառով էլ բախվել է Opel-ին։ Նա տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Արդեն տեղում նրա կողմից վարած ավտոմեքենայում հայտնաբերվել են կաթոցիչներ, թմրանյութի նմանվող զանգվածներ և այլ կասկածելի իրեր։ Պարեկները օգոստոսի 21-ին ժամը 21:50-ին ծովակալի Սակովի պողոտայում ծառայություն իրացնելիս ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու հիմքով ձերբակալել և ոստիկանության Մալաթիայի բաժին են տեղափոխել 37-ամյա մի տղամարդու։ Նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի և մեթամֆետամինի նմանվող զանգվածներ։ Արմավիրի մարզի Գրիբայոդովի գյուղի բնակիչ 37-ամյա տղամարդը և կազմած փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Օգոստոսի 23-ին Սաֆյան փողոցում հայտնաբերել թմրամիջոց պահելու, օգտագործելու և սառազեն կրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և ոստիկանության բաժին են տեղափոխել Երևանի բնակիչներ 27 և 32 տարեկան ու Աբովյան քաղաքի բնակիչ 26 տարեկան 3 երիտասարդի։ 27-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ պարեկները հայտնաբերել են տեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ, նույն զանգվածով պոլիեթիլենային տոպրակ ու ծալովի դանակ։ Օգոստոսի 22-ին Վարշապատի քրեական հետախույզները այցելել են Էջմիածնի Չարենցի փողոցի 31-ամյա բնակչի տուն։ Ոստիկանները տնամերձ ցողամասի ակնհայտ տեսանելի մասում նկատել են կանեփի բույսեր։ Ցողամասում հայտնաբերվել է կանեփի 32 բույս, իսկ ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ 31-ամյա տղամարդը ներկայացրել է 2 փաթեթ մարիխուանա, ընդհանուր 2950 գրամ։
Ավարտվել է նախկին մարաթուկ մշակույթի կենտրոն Հոակում կատարված առանձնապես խոշոր չափերով գույքի հափշտակության վերաբերյալ վարույթով 4 մեղադրյալի մասով նախաքննությունը։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ Հոակի նախկին տնօրենը 2013-ից 20 թվականների ընթացքում Երևանի համայնքապետարանի կողմից Հոակի տնօրենին իրավաբանորեն տնօրինելու իրավունքով սանձնած դրամական միջոցները հափշտակելու դիտավորությամբ իր հարազատներին ու ազգականներին և մտերիմներին ընդհանուր 5 անձի հրամանագրել է մշակութային կենտրոնի փոխտնօրենների գեղարվեստական մասի կատարների հաստիքներ։ Հաշվարկվել եւ յուրաքանչյուր ամիս սահմանված աշխատավարձի եւ այլ հավելումների չափով գումարային փոխանցումներ են կատարվել նրանց բանկային հաշիվներին։ Այդ կերպ վերջիններիս սոժանդակությամբ Հոակի տնօրենը հափշտակել է իրեն վստահված Երևան համայնքի առանձնապես խոշոր չափերի ընդհանուր 7.428.000 դրամ գումարը։ 4 անձի, այդ թվում տնօրենին, ներկայացվել են մեղադրանքներ։ Օգոստոսի 22-ին ժամը 15:30-ի սահմաններում BMW մակնիշի ավտոմեքենան Սարդարապատ գյուղում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել ծառին։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղում մահացել է, 1 հոգի էլ տեղափոխվել բժշկական կենտրոն։ Օգոստոսի 22-ին ժամը 20:32-ին ահազանգ է ստացվել, որ Միասնիկյան պողոտայում մեքենաներ են բախվել, պարզվել է, որ Երևանի Միասնիկյան պողոտայում բախվել են թիվ 42 երթուղին սպասարկող Hyundai ավտոբուսը և Volkswagen ու Beat մեքենաները։ Ըստ նախնական տեղեկությունների տուժածներ չկան։ Օգոստոսի 23-ին ժամը 9:40-ի սահմաններում Կոտայքի մարզի բնակիչ 19-ամյա Էրիկն իր վարած Opel Astra մակնիշի ավտոմեքենայով Աբովյան քաղաքի Երևանյան փողոցում վրաերթի է ենթարկել հետիոտան 38-ամյա Արինեին։ Վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն։ Վարորդը ենթարկվել է ստապության փորձաքննության, եղել է սթափ։ Օգոստոսի 23-ին ժամը 00:10-ի սահմաններում Երևանի Դավիթ Անհաղթի փողոցում բախվել են Chevrolet, Kia, Hyundai, BMW ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի մեղավորը եղել է Chevrolet-ի վարորդը, ով կորցրել է ավտոմեքենայի կառավարումը և առաջացրել շղթայական վթար։ Նա բախվել է Kia-ին, որն էլ բախվել է Hyundai-ին, վերջինս էլ բախվել է BMW-ին։ Օգոստոսի 23-ին ժամը 11:50-ի սահմաններում Երևան Արմավիր ավտոճանապարհի ծաղկունք գյուղի վարչական տարածքում բախվել են Toyota և Պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված կամազ մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 2 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Վարորդները ենթարկվել են ստապության փորձաքննության, եղել են սթափ։ Օգոստոսի 23-ին ժամը 11:50-ի սահմաններում 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Մասիս քաղաքի Սայատնովա փողոցի 24/1 հասցեում գործող Մեդիսար քիմիական նյութերի պահեստում հրդեհ է բռնկվել։ Ժամանել է հրշեջփրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ, պարզվել է, որ հրդեհ է բռնկվել է պահեստային հատվածում, այրվել են ներկեր և ացետոն։ Բարեբախտաբար տուժածներ չկան, հրդեհը մեկուսացվել է։ Օգոստոսի 22-ին ժամը 13:59-ին տեղեկություն է ստացվել, որ Աշտարակ քաղաքի Սմբատ Զորավարի փողոցում այրվում է տանտանիք, պարզվել է, որ հրդեհը բռնկվել է տներից մեկի այգում և տարածվել դեպի տանտանիքը։ Հրդեհը մարվել է 15:56-ին, այրվել են տանտանիքը մոտ 100 քառակուսի մետր և խոտածած կույտ մոտ 800 քառակուսի մետր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, օգոստոսի 22-ից 23-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 148 դեպք, որոնցից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու և պարտադիր զինվորական կամ այլ ընտրանքային ծառայությունից կամ զորահավաքային զորակուչից խուսափելու 31-ական մարմնական վնասվածք պատճառելու և թմրանյութի հայտնաբերման 10-ական, ֆիզիկական ներգործության և խարդախության 7-ական, հոգեկան ներգործության, անձնական ունեցվածքի գողության, շրջանառությունն արգելված բույսեր ցանելու կամ աճեցնելու 5-ական, վարժական հավաքներից խուսափելու 4, գույքը ոչնչացնելու, փաստաթղթեր կեղծելու 3-ական, շորթման, դրամանենգության, սառազենք կրելու, ինքնիրավչության 2-ական, բնակարանային գողության, վստահված գույքը հափշտակելու, զենք զինամթերքի արգրավման, թփերը ապօրինի հատելու, չարթարացնելու և դրա հետևանքները չվերացնելու, հավաք անցկացնելուն կամ դրան մասնակցելուն խոչընդոտելու, դատական ակտը չկատարելու կամ ազատությունը սահմանելու 1-ական դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող։ Անցած օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 14 պատահար, 3 մարդ է զոհվել, 13-ն էլ ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։